Այրվածքներ ստացած զինվորներից մեկի մոտ առողջական վիճակի վատ տարածում ունեինք։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասաց առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն ու հավելեց. Այս պահին բոլորի վիճակը գնահատվում է բավարար։ Նախարարը հավաստիացրեց, ինժեներասակրավորային Վաշտի կացարանում բռնկված հրդեհի հետևանքով այրվածքաբանական ազգային ինստիտուտում բուժում ստացող 3 զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում։ Ավանեսյանը նաև խոսել է հանրապետությունում դեղերի անբավարարության խնդրի մասին։ Քանի ամիսների ընթացքում, ինչ է որ կկարգավորվի արտադրություններում հարցը, հնարավորություն ենք ընձեռել եվրոպական արտադրության մի շարք դեղամիջոցներ, որոնց որ դեֆիցիտը հաստատված է, ներմուծել Հայաստան առանց գրանցման պահանջի։ Դա չի նշանակում, որ այս դեղորայքը չի անցնում բոլոր անհրաժեշտ ռեգուլացիոն համակարգերով և հավաստագրվում է, բայց այս միջոցառումներով փորձում ենք մեղմել։ Առողջապահության նախարարն անդրադարձել է նաև ներկայում հանրապետությունում սուր շնչառական վարակի տարածվածությանը և նշել, չնայած դպրոցների վերաբացումից անմիջապես հետո որոշակի ակտիվություն է գրանցվել, սակայն հիմա վարակի կայունացում է նկատվում։ Դպրոցներում ձեռնարկված ալտֆիլտրի գործիքները բավական լավ աշխատում են և ամեն օր աշակերտները ջերմաչափվում են և բուժքույրերի կողմից հետ են ուղարկում, եթե կա ջերմաստիճանի խնդիրներ կամ հազում է երեխան կամ քթից հոսում է, բայց որոշակի այսպես կայունացում նկատելի է այս պահին, հույս ունենք, որ այսպես էլ կշարունակվի։ Առողջապահության նախարարի խոսքով Հայաստանում շրջանառվող գրիպի շտամներից հիմնականում ակտիվ են H1N1 և H3 ենթատեսակները։ Գերատեսչության ղեկավարը կրկին հորդորում է քաղաքացիներին պատվաստվել գրիպի դեմ։ Մեր պատվաստանյութերը եվրոպական արտադրության գրիպի դեմ հենց այս շտամերի դեմ են ուղղված։ Ավանեսյանը հիշեցնում է, որ հենց այս շտամները կարող են բարդ ընթացք ունենալ, ընդհուպ կյանքին սպառնալ, ուստի անհրաժեշտ է լինել զգուշավոր, ինքնաբուժությամբ չզբաղվել և միայն հետևել բժշկի խորհրդին։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։